մի դատիր, որ չդատվես։ Այս պատվիրանը նույնպես շատ բարդ է հասկանալ եւ պարզամիտների համար չէ, որովհետեւ պարզամիտները այն օգտագործում են հանցակից լինելու հանցագործներին եւ մեղավորներին, ինչպես ասացի նախորդ դասախոսության մեջ, անաբապտիստները եւ բողոքականներն են անում։ Այս պատվիրանը հասկանալու համար պետք է նորից դիմենք սրբերին, Սուրբ Ջերոմը, նորից Սուրբ Ջերոմը ապրել է 4-րդ դարում, ով թարգմանել է Օրեգոնի Աստվածաշունչը հունարենից լատիներեն։ Ուրեմն Սուրբ Ջերոմին ասում է, այս հանձնարարականով Քրիստոս չի արգելում մեզ ճիշտ դատել, բայց նա միայն մեզ սովորեցնում է ինչպես դատել։ Քրիստոս չի արգելում մեզ դատել, բայց մեզ հանձնարարում է ինչպես դատել։ Ուրեմն Մատթեոս 7-րդ գլխի առաջի տողից մինչև գլխի վերջը շատ հետաքրքիր կառուցվածք ունի, որովհետև արգելելով դատել, հաջորդ տողերում Քրիստոս սովորեցնում է ինչպես դատել։ Այսինքն նախ եւ առաջ դու այդ չափանիշներով, որ դատում ես, ինքդ քեզ դատիր այդ չափանիշներով։ Նախ եւ առաջ, ինչպես ասում է, քո աչքի գերանը անե, քո մեղքերի համար ինքդ ապաշխարի։ Եվ ապա, ում որ դատում ես, նրան անպայման վերաբերվիր ողորմությամբ։ Այսինքն ողորմությունը եւ հասկանալը մարդուն պետք է լինի առաջին տեղում, հետո նոր դատելու համար պետք է ունենալ փաստեր, ոչ թե բամբասանք, ոչ թե blackmail, զրպարտություններ, այլ պարզապես մարդը պետք է, ինչպես Սուրբ Ոսկեբերանն է ասում, Հովհաննես Ոսկեբերանը, մարդը պետք է լինի ինչպես բժիշկ, երբ որ մոտենում է մեղավորին, եւ բժշկի նման հասկանա, թե ինչ դեղեր պետք է նրան տալ հոգեվոր, որպեսզի նա բուժվի իր արատներից։ Պետք է հիշել նաև Հովհաննես Ոսկեբերանի մեկ այլ քննարկումը հոբի։ Հոբի ուրեմն տարբերակը իսկական չհաջողված, այսպես ասած, մեղանչական դատապարտում էր, երբ որ նրան իր ընկերները փորձում էին արդարացնել Աստծո հասցրած այդ պատիժները եւ փաստորեն իր ընկերները մեղադրում էին հոբին եւ փորձում էին նրան ասել, որ ինքը արժանի է այդ պատիժներին, այսինքն իզուր դատապարտում էին եւ Աստված հայտնվելով նա հանդիմանեց այս մարդկանց եւ անգամ արդարացրեց հոբի տրտնջալը, որովհետեւ իսկապես ինքը ընդունեց, Աստված ինքը ընդունեց, որ անարդար է եղել հոբի նկատմամբ։ Սրա մասին է խոսք, սիրելիներս, ոչ թե եթե դուք ունեք իսկապես ճիշտ մտադրություն, ինչպես ասում է Սուրբ Ջերոմը, ճիշտ մտադրությունն է ոչ թե մարդուն արատավորելը, այլ օգնելը նրան հասկանալու ճիշտ ճանապարհը եւ այս դեպքում դատելը բացարձակապես անհրաժեշտ է։ Զարմանալի է նաեւ, որ այս հանձնարարականից անմիջապես հետո Տերը ասում է քո սրբությունները մի նետիր շան առաջ եւ քո մարգարեթները մի տուր խոզերին։ Սա էլ հետաքրքիր անցում է, որովհետեւ փաստորեն մենք սխալ ենք դատում, երբ որ հեթանոսներին, հակաքրիստոսներին, նրանք ովքեր ատում են քրիստոնեական սրբությունը, նրանց տալիս ենք մեր ուրեմն սրբությունների գաղտնիքները, իրենց դա չի դաշում։ Բոլոր մարդիկ չէ, որ կանչված են փրկության, եւ բոլոր մարդկանց չէ, որ Սուրբ Հոգին գործում է եւ Աստված ուղղորդում է այդպիսիներին։ Բոլոր մարդկանց մեջ կա Աստված, բայց Աստված նախախնամությամբ գիտի ով է ընտրում իրեն եւ աշխատում է նրանց հետ միայն, ովքեր լրջորեն ընտրում են իրեն, իր կամքը։
Ահա ինչու Տերը ասում է, ովքեր որ ինձ Տեր ասեցին, ես նրանց պետք է ասեմ, ես ձեզ չեմ ճանաչում, ինձնից հեռացեք, որովհետև դուք չեք արել Աստծո կամքը։ Իսկ ինչն է Աստծո կամքը։ Աստծո կամքն է կատարել Աստծո խոսքը բոլոր այս պատվիրանների մեջ, ինչ որ Աստված սովորեցնում է հին կտակարանում եւ նորում, եւ նոր կտակարանում, երբ որ ամեն անգամ Հիսուսը ասում է ճշմարիտ եմ ասում ձեզ, սա արդեն մի ամբողջ նոր եկեղեցու, նոր ինստիտուտի, նոր մարդու, ուրեմն այս հիմնադրումն է, որը ուրեմն վերացնում է հին օրենքը Մովսեսի։ Քրիստոս ընտրեց 10 պատվիրանները միայն Աստծո տրված, բայց Մովսեսական օրենքները, որ հասնում են մոտ 300-ի, եբրայացիների ցեղի համար հենց ծրագրված, Քրիստոսը դա վերացրեց։ Եվ ճշմարիտ եմ ասում, եթե հարվածում են մեկ այդի դարձրում մյուսը, մի դատիր անարդար ձևի, քո ազնվականությունը մի կողմ մի դիր եւ հավասարվի չարի աստիճանի, Աստծո նման եղիր, անգամ մեղավորներին ուղղելու համար եղիր գթառատ եւ մեծահոգի եւ ազնվական։ Սա է ամբողջ քրիստոնեության հիմքը։ Եվ այն կրոնները, որոնք մարդուն չեն բարձրացնում մինչև այս աստիճան, նրանք մարդուն իջեցնում են մինչև դժոխք։ Ուրեմն Քրիստոսով մարդը դրվում է բնությունից վեր։ Մարդը կարողանում է վեր կանգնել իր բնությունից եւ նա կարողանում է հասնել Աստծուն ի Քրիստոս եւ դառնալ Աստված։ Աստծո արքայության մեջ Աստվածային բոլոր կարողությունը, զորությունը տրված է մարդուն։ Դրա համար մենք աղոթում ենք սրբերին, որտեղ նրանք ստացել են Աստծուց Աստվածային շնորհք, արարչագործության շնորհք։ Սա է, որ այլ կրոնները, իսլամը եւ բողոքականները անգամ չեն ուզում ընդունել, որը նշանակում է, որ նրանք մարդեղեցման Հիսուսի Աստծո մարդեղեցման այս միստերին, այս խորհուրդը չեն հասկանում։ Մարդը Աստված մարդացավ, որպեսզի մարդը աստվածանա։ Եվ կրոնները քրիստոնեությունը դնում է մարդուն իր բնությունից վեր, մարդը վերածվում աստվածային իր կերպարին, վերականգնում է իր կերպարին, ի Քրիստոս, միանալով Քրիստոսի արյան եւ մարմնի հետ։ Իսկ մնացած կրոնները մարդուն ոչ թե դնում են իր բնությունից վեր, այլ ամրացնում են մարդկանց մեջ մարդկային բնությունը եւ փաստորեն մարդուն ստորադասում են, հասցնում կամ անասնային մակարդակի, կամ անգամ դիվական մակարդակի, ինչպես դա անում է յոգան, բուդդայական կրոնները, հինդուս կրոնները եւ այլն։ Ego autem dico vobis։ Ես ձեզ ասում եմ, ճշմարիտ եմ ասում, Հիսուս Քրիստոսի այս խոսքերը նոր սահմանադրությունն է Մովսեսի նոր օրենքներն են, եւ առանց այս պատվիրանների, որը հիմնված է սիրո եւ գթասրտության վրա, մենք չենք կարող փրկվել, մենք չենք կարող նմանվել այն Աստծուն, որը ամեն օր բխեցնում է արևը եւ չարերի եւ բարիների վրա։ Դժվար է սա անել։ Առանց աստվածային շնորհքի մենք չենք կարող սա անել, այսինքն մարդը կլանային միավորից չի կարող դառնալ տիեզերական միավոր ունենալու աստվածային բնությունը։ Սա միայն հնարավոր է Աստծո շնորհքով։ Եվ Աստված ինքը աճեցնում է մեզ, եթե մենք ցանկություն ունենք։ Եթե մենք ցանկություն ունենք, արդեն իսկ դառնում ենք այդպեսին։ Հիշեք, այդ ցանկությունը պետք է լինի բարի եւ նվիրյալ։ Մենք պետք է ունենանք անպայման այդ նվիրումը։ Ուրեմն Սուրբ Ջերոմը նորից սովորեցնում է, աստվածային բնությունը ձեռք բերելու համար պետք է ունենալ բացարձակ նվիրում, լրջորեն եւ բարի նպատակ։ Ահա առաջին Կորինթացիների 6-րդ գլխում 1-ից 2-ում հենց ասում է, որ սրբերը պիտի դատեն աշխարհը եւ
հրեշտակներին, այսինքն այդ դատելը, որ աստվածային հատկանիշ է, վերջին դատաստանին տրված է սրբերին։ Սրանից ավելի այլևս ինչ ապացույցներ են ձեզ պետք, որպեսզի դուք հասկանաք, որ մարդ արարածը ի Քրիստոսի ուրեմն հանձնարարականներով եւ հոգով կարող է վերածվել Աստծո, նմանվելով Հիսուս Քրիստոսին։ Ահա ինչու եթե մենք կատարում ենք 10 պատվիրանները եւ մեզ խնդրում ենք շնորհքը լինելու Քրիստոսի պատվիրանների մեջ, մենք հասնում ենք կատարելության։ Նույն կերպ կարդում ենք Մատթեոս 19:28-ում, երբ որ Հիսուսը ասում է նրանք, ովքեր ինձ կհետևեն, մարդու որդուն կնստեն նաև նրա փառավոր գահին եւ 12 գահերին, որպեսզի դատեն Իսրայելի 12 ցեղերին։ Իսրայելի 12 ցեղերը սրանք սիմվոլիկ անուն է ամբողջ մարդկության համար։ Հետևաբար մի դատիր պատվիրանը ասում է արդար դատիր, արդար եղիր, փաստերի հիման վրա դատիր, գթասրտությամբ դատիր, ողոր մասեր եղիր եւ օգնիր մարդուն հասկանալու իր սխալները։ Սա է նշանակում, բոլորովին չի նշանակում պետք է կոծկել, թաքցնել հանցագործությունները, ինչպես բողոքականներն են ասում, եւ թողնել մարդուն, որպեսզի նա ամեն ինչ անի եւ դա իր գործն է։ Մարդը հոմոսեքսուալիստ է, դա իր գործն է։ Մարդը գողացել է, մի դատիր, թող գողանա, այդպես չէ։ Սա պարզապես հենց սրբապղծություն է եւ այսպիսի մարդիկ Աստված երբեք ձեռք չի մեկնում, այսպիսի մարդիկ գլորվում են անդուն դեհատակը, մինչև հասնում են գեհեն։ Չխաբվեք, սովորեք նորից Հիսուս Քրիստոսի խոսքերի մեկնությունը ըստ սրբերի, միայն